Մարտի 24-ին մինչ այս ժամը Վանաձոր քաղաքում գրանցվել է քամու հետևանքով արարողության 2 դեպք։ Դրանցից մեկը տեղի ունեցել Խնձորուտ թաղամասում, քամին տեղաշարժել է սեփական տան տանիքը։ Երկրորդը Բազում կարի ֆաբրիկայի տանիքն է, որը մոտ 80%-ով ավերվել է։ Լոռու մարզում սպասվում է քամու արագացում 30-ից 35 մետր վարկյան։ Քաղաքացիներին հորդորում ենք անհարկի դուրս չգալ տներից, երեխաներին առանց մեծերի ուղեկցության դուրս չթողնել։ Սպիտակ քաղաքում գրանցվել է մեքենայի վրա ազբո շիֆրի ընկնելու 1 դեպք։ Քաղաքի կենտրոնում կայանված Ժիգուլի մեքենայի վրա տանիքից շիֆր է ընկել։ Ներկա պահին քամու հետևանքով հոսանքազրկված է նաև Գուգարք համայնքը։